Ողջույն։ Երևան թդել լրատվական վերլուծական կայքի եւ 5-րդ ալիք հեռուստաընկերության եթերում խոսքի ազատություն հաղորդումն է։ Ես Սևակ Հակոբյանն եմ, իմ հյուրն է ռեֆորմիստներ կուսակցության նախագահ Վահան Բաբայանը։ Բարձես պան Բաբայան։ Բարձես։ Շնորհակալ եմ հարցազրույցի վերաբերում ընդունելու համար։ Պան Բաբայան, տեղի ունենում հետաքրքիր գործընթացներ։ Համրությունը բողոքում է, որ չի կարողանում ինչքան էլ գոտին ձգել այս ընթացքում եւ նույնը չի կարողանում յոլա գնալ։ Ու հիմնական շատ մարդիկ են բողոքում դրանից։ Բայց մենք տեսնում ենք, որ մեզ առաջարկվում է բանաձե, որ չեք կարողանում հարևանից պարտվերսեք, այդ 90-ականները հիշում ենք հայտնի բանաձևը։ Հիմա Նիկոլ Փաշինյանը մենակ 3 անգամ ուղիղ եթեր մտավ նախորդ օրը եւ կոմունալների ինչ-որ հարցեր փորձում լուծել, որ այդպես էլ չեղավ։ Արդյոք իշխանությունը ադեկվատ է արձագանքում այն իրավիճակին, որ կա։ Հիշում եք, որ վերջերս այն Պապիկի հետ կապված հայտնի իրադարձության ժամանակ գիշերը 2-ին Պապիկին տարանց ծերնակաբերդ։ Դրա համար էլ ինքը երեք 3 անգամ լայվ մտա, որտեվ կործանվում ա, վարկանի շեիչնում ա, հասկանում եք, ինքը ստիպված ա դա անում։ Ինքը կարող է 5 անգամ էլ լայվ մտնել։ Իրան թվում է, թե այդ խոսալով եւ այդ կապը պահելով, հա, իր զանգվածի հետ, իր ընտրողների կամ իր կողմնակիցների հետ, ինքը կփորձի խուսափել արագ վարկանիշային անկումից, բայց որ անկումը գնում է, դա միանշանակ է ինքն էլ է հասկանում, բայց այդտեղ խնդիրը այլ բանի մեջ, հասկանում եք։ Մենք հասել ենք մի վիճակի, որ երբ որ քաղաքական հետապնդումներ են տեղի ունենում, տեղի են ունենում, ասենք, ձերբակալություններ, հա, արդարադատության հետ կապված խնդիրներ, արտաքին աշխարհում խնդիրներ, Լեռնային Ղարաբաղի հարցում պրոբլեմներ ռեալ, որ մենք բոլորս դա տեսնում ենք, դա ինչու ոնց նայում ես, ոնց որ մարդկանց չի տեղաշարժում։ Այսօր մարդիկ ունեն սոցիալական խնդիր, այսինքն մարդը չի կարողանում մուծել իր լույսի գումարը, մարդը չի կարողանում մուծել դա, եւ այս ամենը հասունացել է այնքան, որ այլևս մարդկանց այդ հեքիաթներով չես կերակրի, որովհետև կոնկրետ ինքը ասում է, մենք միջոցառումներ ենք արել հակաճգնաժամային, գումարներ ենք տվել, ինչ են տվել, կոպեկներ, իրենք իրենց միլիոններով պարգևավճար են տալիս, հա, հետո էլ լայֆ են մտնում, ասում են 7500 դրամ ձեզ փոխհատուցել են, ինչ 7500 դրամ, ժողովուրդ ջան, այսօր մարդիկ ռեալ ապրելու, իրանց երեխաներին պահելու խնդիր ունեն, որտեղ աշխատանքից զրկված են։ Այսպես է, բայց մենակ դա էլ չէ, փաստորեն մեր երկրի կառավարությունը իր աղքատ բնակչության տեղը չգիտի։ Ինքը ասում է, դա մենեջմենտի խնդիր է, որ իրենք չեն կարողանում այդ մենեջմենտը իրականացնել։ Եվ իրենք դրա մասին խոսում են, դա շատ ավելի վատ բան է, շատ ավելի վատ բան է, հա, քան ուղակի խոստումներ տալ եւ չկատարելը, որովհետեւ իրենք նստել են մի պաշտոնի վրա, որը պարտավոր են իրենք, հա, այդ պաշտոնի վրա նստելուց հետո օգտագործել իրենց վարչական կառավարչական ունակությունը, իրենք դա չեն կարողանում, որովհետև իրենք դա չունեն։ Իրենք դա չեն կարողանում անել շատ պարզ պրիմիտիվ պատճառով, որովհետև իրենք դիլետանտներ են, հասկանում եք, իրենք փողոցից եկած մարդիկ են, որոնք չեն կարող երկիր կառավարել։ Բա ոնց էիք պատկերացնում, պարետ են դրել մի մարդու, որը որևէ կապ չունի նման հակաճգնաժամային կառավարումների հետ, SMS գրելուց բաց այդ պարետը ինչ արեց։ Մտնայեք փողոցում, ասում, բայց գիտեք, ես դուրս եկե փողոց, տեսա մարդիկ հավաքված են, բան, հայ քեզ բան, մարդիկ մոռացել են արդեն, որ կարանտինը, ի՞նչ կարանտին, եւ այդ ամենից հետո վերեք կանում, ինչ որ բաներ եք խոսում, ծրագրերից եք խոսում, կամ այդ ձևը, հա, այդ ցինիկությունը, որ ասենք լայֆա մտնում, ինչ որ ծիծաղելի բաներ ա խոսում իրեն տանիքի հետ միասին, այսինքն այդ շ reality show-ներ են կազմակերպում, բայց դրա հետ միասին կարծես կա կողքնել նաև հանրության զբաղեցնելու ձև տարբերակ, օրինակ պան Բաբայան, բոլոր երկրներում մենք տեսնում ենք, որ ինչ որ խառ իրավիճակ է, հանդարտեսնողի դերում երկրի ղեկավարությունն է, բայց մեր երկրի ղեկավարությունը խոսում է սամասու դանելու անհրաժեշտության մասին, ու մենք տեսնում ենք, որ իրոք նման դեպքեր են տեղի ունենում, թե ազգային ժողովում, թե տարբեր օրինակ կրիմինալ, ինչու մենք հանդարտեսնելու փոխարեն Նիկոլ Փաշինյան գնում է բորբոքելու ճանապարով, որի նայեք իշխանությունը, այս նոր իշխանությունը գալու առաջին օրվանից այդ լոգիկայով է շարժվել, սև լենթեր, կենթանի թաղումներ, հայհոյանքներ, սպառնալիքներ, հիմա էլ սոցիալական ցանցերում վարվող ատելություն, հա, ու իրենք խոսում են ատելության մասին իրենց դեմ, իրենք բերել են, ծնել են, ներմուծել են ատելությունը մեր հասարակության մեջ, իրենք մեր հասարակությանը բաժանել են երկու մասի,
Սևի եւ սպիտակի։ Իրենք են մեր երկիրը բաժանել հեղափոխականի հակահեղափոխականի, մեր օնքի, ձեր օնքի։ Ու այսօր եկել են իրենք խոսում են, որ իրենց դեմ ատելության մտնոլորտ է, ու հենց մի հատ է երկրի ղեկավարի մակարդակով ասում են՝ «Գո եղեք, որ ձեզ համասուտ չարեցին»։ Ու այսօր էլ իշխոր լակոտ խուժան եսիմ ովքեր վեր են կանում իշխոր հայտարարություններ են անում, տեսել եք երևի ինտերնետով, 24 ժամ, 10 ժամ ձեզ կվերացնենք, ձեզ չգիտեմ ինչ կանեն, ուրեմն էս ինչ խուլիգանանոց է դարել էս պետությունը։ Մենք պետություն ունենք, թե չունենք այլևս։ Ոստիկանություն, ազգային անվտանգության ծառայություն, չհասկացես, ուրեմն քաղաքական գործիչների կամ ընդդիմադիր մարդկանց վերաբերյալ նման հայտարարություններ են անում ու ազատ փողոցում քայլում են։ Մենք Եվրոպայի խորհրդի անդամ պետություն ենք, ՄԱԿ-ի անդամ պետություն ենք, թե չգիտեմ, բանանային մի հատ եսիմ ինչ ենք։ Այսինքն մենք պետք է կոնկրետ գնահատական տանք, որ այսօր պետությունը կործանվում է։ Մենք պետք է գնահատական տանք, որ այսօր մենք ունենք լուրջ պրոբլեմ։ Կարող է մի տարի հետո մենք չգիտեմ որտեղ հայտնվենք, ինչ վիճակում, անկառավարելի քաոսում, որովհետև մենք չունենք պատասխանատու ղեկավարներ։ Մենք ունենք իսկականից կնոպկա սխմող պարլամենտ, որ այն ժամանակ էին ասում, հա, կնոպկա սխմողներ են նստած։ Այսօր կնոպկա սխմողներ են, որոնք նույնիսկ կնոպկաների տեղն են արդեն մոռանում, այն էլ ամենակարևոր միջազգային հարթակներում։ Եվ սամասուտից են խոսում, բացահայտ, բացահայտ։ Լռելը գուցե ավելի նորմալն է, բայց մենք ինչ տեսանք, կա կանդրադառնանք իհարկե Ռուսաստանի արտգործնախարարի հայտարարությունը, կար Ռուսաստանի արտգործնախարարի շատ կոպիտ դիպուկ հայտարարություն։ Դրան գումարվեցին Հայաստանում այդ քրյացին իրավիճակը, դրան գումարվեցին բազմաթիվ խնդիրներ, բայց վարչապետը չի նկատում դա, նա խոսում է ձեր չի տալի։ Ինչը ձեր է, կոմունալն էլ ձեր չի տալիս, չէ՞, չէ՞, կոմունալ ձեր առաջարկեց, կոմունալ ձեր է տալի, որովհետև ինքը հավատում է, որ ինքը ահագին մարդու օգնել է, ինքը հավատում է դրա, պետական կոմենտները չի կարդում, չէ, ինքը մտածում է դրանք ֆեյքեր են գրում, ինքը չի կարողանում հասկանալ, որ այսօր փողոց որ դուրս գաս հարցնես, մի հոգի մարդ չի մնացել, որ իրան աջակցի, ինքը մնացել է, չգիտեմ ու մույսին, այսինքն ինքը պետք է այսօր գնահատական տա ինքը իր աշխատանքին, երկու տարի կառավարել են, ուզեցել են իրենք ինչ-որ բան փոխեն իրենց պատկերացումներով, չեն կարողացել։ Հիմա ժողովուրդը կրակն է, ընդգել պետք է այդքան համբերի ու սպասի, մինչև վերջնականապես էս պետությունը կործանեն, նոր վերջում ասեն, դե կներեք, չստացվեց, ժողովուրդ ջան, ինչ անենք, մեզ խանգարեցին սրանք, մեզ խանգարեց կորոնավիրուսը, նախկիններն էին մեղավոր, չգիտեմ ով էր մեղավոր, իրենք այդ գործում անգնահատելի են, իրենք կարող են յուրաքանչյուր պահի գտնեն ինչ-որ մեկին մեղավորությունը բարդեն իր վրա, բայց մեղավորը ով է այս իրավիճակում։ Հիմա ինչ վերաբերվում է բանին, այս տնտեսական ու կոմունալների, սոցիալական ու կոմունալների վիճակին, որ դա իրան ձեռ է տալի, մի բան էլ ավելացնենք ստեղ, հա, ինքը ստեղծում է ռուսերեն տես բարկա վիդիմստ, այսինքն ինքը այդ էֆեկտն է ստեղծում, որ ինչ-որ մի բան կառավարությունը անում է։ Ես հազարավոր մարդավոր մարդկանց եմ ճանաչում, որ դիմել են, մերժվել են, ոչ մի կոպեկ էլ չեն ստացել, եւ երկրորդը այդ կոպեկները իրականում ոչ մեկին էլ աջակցություն չի, որովհետեւ ստեղ մենք գալիս ասում ենք մեծ շատ ավելի կարևոր հարցի, երբ որ համաճարակի սկզբում իրենք ասում են, որ այդ համաճարակը տևելու է 2 ամիս մաքսիմում եւ պետք չի ինչ-որ ավելի այլ, հա, հակաճգնաժամային քայլեր անել, այսօր ասում է, ժողովուրդ ջան, չէ, էսի մի տարի է տևելու, հետո ասում է, մինչև արտակարգ դրությունը ձեր կոմունալները կարող եք չմուծել մինչև ավարտը, այսօր ասում է, դե ասեցինք, հո չերթվեցինք, չէ, հիմա իրավիճակը փոխվել է, ժողովուրդ ջան, համել ես ինչ կապ ունեմ, գները կարգավորող բանը եւ այլն, հասկանում եք ինչա կատարում, ինքը մի բան ասում, հա, հետո այլ բան ասում, հետո այլ բան, հետո էլի այլ բան, ու ամբողջ մի ժողովուրդ պարտավոր է այսօր, պարտավոր է լսի դա, մարսի եւ ասնի առաջ, բայց մենք որպես այս երկրի քաղաքացի կրակն ենք ընկել իրան ձեռքը։ Մենք խոսեցինք ատելությունից, բայց առաջ այդ ատելության առաջին փուլը սև սպիտակներ, հաջորդ փուլը պատերին ծեփելն ու ասֆալտին փռելն էր, մյուս փուլը եկավ գլուխ ջարդելը, հիմա սամասուտնա, բայց արդեն մենք տեսնում ենք, որ էլ Facebook-յան fake-ն էլ մոռացա իհարկե, այդ բոլորը արդեն դուրս են գալիս փողոց, տենց էլ պետք է լինի, արդեն բանը տանում, իհարկե տենց էլ պետք է լինի, բաղատելությունը ինքը մի սերմ է, որը գցում ես, ինքը աճում է, ինքը արդյունքն ձեր չտա հենց վարչապետին, ինչով է, ինչով ատելությունը իրան, ինչով է օգուտ, եթե ինքը մտածեր իրեն ձեր տալու կամ ձեր չտալու մասին, ինքը շատ այլ բաներ կարող էր անել որպես քաղաքական գործիչ։ Ես ձեզ ասեմ, Նիկոլ Փաշինյանը զրկված եւ կտրված է իրականությունից։
ինքը ապրում է իր Facebook-յան էջով, ինքը ապրում է իր Facebook-յան գրառումների, հա, ոգիով, ինքը չի պատկերացնում իրականում ինչ վիճակ է, եւ գուցե դա է պատճառը, որ ինքը նստում եւ այդ Զանգ Վիկտորինան է կազմակերպում քաղաքացիներին, «Ալո, բարև ձեզ»։ Հասկացա՞ք, այսինքն ինքը ինչ որ մի բան հասկանում է ամեն դեպքում, որ փորձում է անձամբ զանգել, ինչ որ բաներ ճշտել, բայց դա էլ չի փրկելու իրեն։ Իսկ հանրությունը ո՞նց է արձագանքում։ Հանրությունը արդեն արձագանք չունի, հանրությունը արդեն զզվել է այս վիճակից։ Հանրությունը արդեն հոգնել է երկու տարի այս հեքիաթները լսելուց։ Հանրությունը արդեն իր գնահատականը տվել է ուղակի ցավոք սրտի այս կարանտինը եւ ճգնաժամային, հա, բաները որոշ չափով пассиվացրել են հասարակության ակտիվությունը, բայց դա չի նշանակում, որ այս ամենի ավարտից հետո հասարակությունը կարծիքը չի ասելու։ Մարդիկ աշխատատեղերից են զրկվել, մթության մեջ նստած են հազարավոր ընտանիքներ, այդ օլիգարխները, բալա, մի բան ասեմ, այն որ ասում է, սա հարցերը մի կողմ դնենք, բայց հրապարակներում Քաջ Նազարի նման դրոշակը, որ թափեիք տալը, ասում էիք Թալանչիներին լրիվին բերելու ենք միլիարդներ, լցնենք բյուջե։ Կոպեկ առ կոպեկ, ամեն աստոր ինքը դա ասում է։ Կոպեկ, համաձայն են, բերեք կոպեկ, վերցեք Թալանաս փողերը, բերեք տվեք մարդկանց օգնեք։ Բա դուք ո՞ւմ համար եք այդտեղ նստած։ Հարևանը պետք է այդ հարցերով զբաղվի։ Հիմա հարց եմ տալիս, Թալանաս փողերը ուր են։ Ժողովրդին խոստացել եք Թալանաս փողերը կբերենք։ Թալանաս փողերը բերեք, տվեք, մարդկանց կոմունալները մուծեք։ Էդ ինչ 7500 դրամ եք տալի։ Այսինքն էս է խնդիրը։ Մենք այդ ինչ որ մեկը դեմա, որ այս երկրում արդարությունը լինի, ինչ որ մեկը դեմա, որ Թալանաս փողերը տեղ հասնի ու ժողովուրդը դրանց օգտվի։ Ահագին հայտարարություններ կային, որ իրենք են կամած-կամած սկսում հերքել նույն այդ Թալանի մասով, որ հիմա ասում են, սկիզբ ձեր խոստումները չեք կատարում, մարդը պատասխանում է 91 թվականից ինչ գրել, ասել եմ, հո բոլորը չեմ լուծելու այդ հարցերը։ Այսինքն իշխանությունները չունեն այդ հարցերի պատասխանը, հիմա կամած-կամած արդեն գործարան, որ առաջ ուրիշ սեփականատիրոջ անունն էին նշում, հիմա լրիվ ուրիշ սեփականատիրոջ անունն են նշում։ Հիմա նայեք, այստեղ մի հատ ուրիշ հարց է առաջանում։ Եթե չեն կարող այդ ճանապարհով գնան, այսինքն իմպերատիվ գուլակաթափության, չգիտեմ ինչի, հա, հիմա ուրիշ ճանապարհով թող գնան։ Ուրեմն իրենք պետք է ունենան այնքան հեղինակություն, որ ոչ թե պարտադրեն, այլ գործարարները, նույն օլիգարխները, նույն այլ մարդիկ, ովքեր օլիգարխից դարձան, ուրեմն խոշոր գործարար կամ սեփականատերեր, բերեն ներդրում անեն, ասեն։ Բայց անկան մարդիկ բողոքում են, որ իրենց գործանն են ուզում խլեն, հիմնար բիզնեսն են ուզում խլեն իրենցից։ Դե ամբողջ ասածս այնն է, որ մտնոլորտ այնպեսին դարա, որ այդ մարդիկ չեն ուզենա արդեն լումա ունենալ ինչ որ բանի մեջ, որտեղ կա Նիկոլ Փաշինյան անուն ազգանունը, որտեղ լավ հասկանում են, որ նա գնացող վարչապետ է, նա գնացող իշխանություն է, եւ Հայաստանում անխուսափելի են քաղաքական փոփոխությունները, եւ շատ շուտով դա տեղի է ունենալու, եւ Նիկոլ Փաշինյանը ուղղակի ներողություն է խնդրելու, որ չկարողացավ փոփոխություններ անել մեր երկրում։ Գիտեք ոնց, կարող է մի տարի ասեն, կարող են տարի 3 ամիս ասեն, բայց դա փաստ է արդեն, եւ տարին քաղաքական իրադարձությունների համար դա այնքան արագ եւ կարճ ժամանակահատված է, որ պետք չի խուսափել նաեւ այն բանից, որ մենք 2 տարի է խոսում ենք այս մասին, բայց այսօր մենք բոլորս հասկանում ենք, որ մարդիկ իրոք վերջնականապես, սա արդեն եզրագիծն է, հա, վերջնականապես իրենց որոշումը կայացրել են, որ հույս որևէ հույս չկա, սուտասան մանիպուլյատոր, ֆոկուսնիկ կառավարության հետ։ Եվ մի բան էլ ասեմ ճգնաժամների վերաբերյալ։ Ինչ էր ասում, հիշում եք, ճգնաժամից մենք պետք է օգտվենք, որ մա աշխարհը չի տեսը տենց բան, դա հիմարություն է, ճգնաժամից չեն օգտվում, ճգնաժամը ընդամենը մի բան է անում մեր պարագայում, էլ բացահայտում է մարդկանց դիմակները, եւ այդ դիմակների բացահայտումով մենք այսօր շարժվում ենք, որովհետեւ երբեք չի կարելի ճգնաժամից օգտվել, մենք այդ ռեսուրսը չունեցող պետություն ենք, դա հեքիաթներ էին, ինքը խոսում էր քանի 30 միլիարդ, որ մենք 30 միլիարդի բանկը վերցնենք, հա, մեր վրա համաշխարհային շուկայից, չգիտեմ ինչ թվեր էր խոսում, դու գնա կոմունալներդ մուծի, գնա կոմունալներդ մուծի, քո երկրի մարդիկ կոմունալ չեն կարողանում մուծել, դու սպառնում ես, որ գազը կանջատես ու լույսը կանջատես քո երկրի, որովհետև եթե սեն շարունակվի կոլապս առնելու, դու համաշխարհային տնտեսությունից ես խոսում։ Այսինքն, այս ինչ խոսակցություններա, որ մարդիկ պետք է այսքանից հետո իրեն հավատա, նոնսենսը, դա զան չկա, իրեն ոչ մեկ էլ չի հավատա։ Այսինքն, խնդիրը ավելի շատ ոչ թե կորոնավիրուսն է, այլ իշխանություն։ Ինչ կորոնավիրուս, կորոնավիրուսը անցած էտապը արդեն, կորոնավիրուսից վետար մեր երկրի տնտեսության վիճակն է, կորոնավիրուսից մարդիկ կարող են տունը նստել, պաշտպանվել, վերջ ու վերջով
եթե իմունիտետը ուժեղ է, իրեն կարողանան հաղթահարեն։ Բա Նիկոլի դեմ ինչ են անելու, այս քանդու քարա պարած վիճակի դեմ։ Քանի տարի է պահանջվելու, որ մեր երկիրը խելքի գա, որ մարդիկ նորից իրար հարգեն, մարդիկ իրար ընդունեն, մարդիկ իրար կարծիք լսեն։ Այդ հարգանքի մասին պան բաբան դա կործված բանը կարծես հիմա թվում մեր երկրում, եթե մենք խոսում ենք ժողովրդավարություն ենք բերել, անկատ այդ խոսնել գալի ժողովրդավարության հեղափոխություն, սիրո հեղափոխություն եւ այլն եւ այլն, հետաքրքիր է արդյոք պետք է ոչ այս չլինեին կոնկրետ պաշտոնակություններ դեմ այս բան խոսքս Նիկոլ Փաշինյանը չի վերաբերում, չնայած դուք շտապես պնդում եք, որ ինքը հա գնա, բայց մենք տեսնում ենք, որ շատ վատ վարքի ցուցաբերում, օրինակ ազգային ժողովի փոխնախագահ, մենք տեսնում ենք, որ հանրային խորհուրդ ունեն, որի ղեկավարը, չգիտեմ, կաթողիկոսի վրա հարցակուն են գործում եւ այլն, բայց մենք այս ընթացքում կամ տեսնում ենք, որ խոստում են տվել, որևէ խոստում տնտեսական եւ այլ բնույթի չի կատարվել, բայց որևէ դրա համար պատասխանատվություն վերցնող չկա։ Հիմա մենք բողոքում ենք, ազգային ժողովից ենք բողոքում, Նիկոլ Փաշինյանն ասում է, ցույց տվեցինք խորհրդանական հանրապետությանը բնորոշ նորմալ վարք։ Հիմա ուզում ասել պատասխանատվություն չգիտակցող իշխանությունը ինչ կարող է, ինչ կարող են սպասել իրենից։ Կործանում, փլուզում եւ վերջնական կոլապս։ Եվ եթե մենք տեսնենք, որ այդ կործանումը Նիկոլ Փաշինյանի կործանումն է, լավ կասենք, հիմա մարդ է, չստացվեց։ Բայց դա կարծես Նայեք, կադրային քաղաքականություն ով է որոշում։ Հիմա վերցնենք ձեզ նշանակեն ինչ-որ միտեղ պատասխանատու աշխատանքի, ոչ քաղաքական, եւ ասեն ինչ-որ գործողություններ պետք է կատարեք, դա ձեր աշխատանքն է, եւ դուք պետք է ընտրեք ձեր թիմը, ովքեր են գալու ձեզ օգնեն այդ աշխատանքը կատարելու մեջ։ Կամ ինձ։ Մենք կընտրենք այնպիսի մարդկանց, ում հետ մենք կարող ենք աշխատել, ում վրա մենք վստահ ենք, որ կարող են այդ գործը անել, եւ կհրավիրենք այդ մարդկանց մեր հետ այդ գործը անելու։ Հիմա եթե այդ նույն բանը տեղափոխում են քաղաքական պետական դաշտ, ոլորտ, նույն բանն է ստացվում, այսինքն մարդը թիմ է ձևավորում, որը թիմի հետ միասին ինքը պետք է լուծի խնդիրներ։ Թիմի անդամն ասում է, ինձ հրավիրեց Նիկոլ Փաշինյանը հեղափոխությունից հետո, ասեց, որ պաշտոնունի, որ պաշտոնում ես քեզ տեսնում, ասեց, ես ինչ, սյո գնա այնտեղ։ Չէ, եկեք արդարության համար խոսանք սենց, եթե Նիկոլ Փաշինյանն է ղեկավարը, ինքն է որոշում կադրային քաղաքականությունը, այո, շատ հավանական է, որ ինքը իրավունքը ունի այդ նշանակումները անել, ու նշանակում է, դա ընդունում եմ ես, նորմալ է, ինքն է պատասխանությունը վերցրել, չէ, հասարակությունը մեր գնաց է իրան այդ զայնը տվել, ինքն է որոշողը, բայց հիմա հարց եմ տալիս, եթե ինքը չի կարողանում էլեմենտար հարցեր լուծել, եթե ինքը չգիտի, որը ոնց անի, իր թիմը որտեղից պետք է իմանա։ Եվ երկրորդ հարցը, որ մի պրոֆեսիոնալ լուրջ մարդը կհամաձայնվեր գնալ մտնել այս ամեն ինչի մեջ, ոչ մեկ։ Այսինքն գնացել են այնպիսի մարդիկ, ովքեր կամ փորձել են շարունակել իրենց պաշտոնավարումը եւ չեն ուզեցել դուրս մնան այդ պետական համակարգից, եւ մարդիկ, ովքեր կյանքում նույնիսկ ամենա 7-րդ տերազում մոտիկից այդ կառավարական շենքերը չէին տեսը, հիմա կաբինետում նստած իրենց պետական պաշտոնյա են համարում եւ իրենց լավ են զգում։ Այսինքն բարձր աշխատավարձ են ստանում, պարգևավճար են ստանում եւ այլն, ինչ պետք հարաժարվեն, ինչ կապ ունի գյուղնախարարությունում կաշխատեն, թե ավիացիայի ոլորտում։ Իրանց համար ընդհանրապես կապ չունի։ Բանը այս ընթացքում հանդես եկավ Հայաստանի առաջին նախագահ ու ասեց, եկեք ստոպ տանք, չէ՞, այսինքն ստոպ տանք չէ, թող ստոպ տան երկրորդ նախագահի կողմնակիցները եւ գան, որպեսզի Նիկոլ Փաշինյանը կարողանա իր ուզածն անել այս կորոնավիրուսի ընթացքում, հանգիստ կարողանա կառավարել տակից դուրս գալ։ Բայց մենք տեսնում ենք, որ ընթացքում Նիկոլ Փաշինյան ինքը ստոպ չի տալիս, այսպես ասած, ու աչուձախ հարվածներ է հասցնում։ Ուրեմն ես ասեմ, ինքը հանգիստ կառավարում է հիմա, շատ հանգիստ, եւ իրան որևէ մեկը չի խանգարում։ Ընդհանրապես եթե մենք կարծիք ենք հայտնում, այն շատ չի նշանակում, մենք խանգարում ենք։ Մենք կարող ենք խանգարել մի պարագայում, երբ որ ես կամ իմ նման մտածող մարդիկ կլինեն խորհրդարանում եւ իր անվստահության հարցը կդնեն, կամ ինչ որ չգիտեմ բաներ ավելի իրավական, հա, քաղաքական դաշտում։ Ովքեր են ձեզ ում կողմից ունի աջակցություն, դուք նշում եք, որ հանրությունը բողոքում է, հանրությունը կա կողմնակից չի, չի գտնի մարդ, որը դրական է արտադրում։ Այդ դեպքում այսօր իշխանության ամենաուժեղ իր աջակիցը իր աներձակն է, ես ասեմ ձեզ, վստահ եմ 100%։ Ամենաուժեղ իր աջակիցը ինքն է։ Ամբողջ իր թիմից ես տեսնում եմ, որ ամենանվիրված մարդը, որ մինչև վերջ գնալու է իր հետ, դա աներձակն է։ Այդ մի հոգուսն է։ Չէ, մի հոգուսին չէ, բայց ամենաշատը իր հույսինը։ Իսկ հասարակության առումով հասարակության հույսին ինքը հաստատ չի արդեն։ Այսինքն այն 70%-ը, որ նշում էին, հիմա
տոկոսը գնացել է, բայց կաֆիքսված դա է։ Չկա ի՞նչ 70%։ Հիմա ասենք պատկերացնում եք, օրինակ նույն Նիկոլ Փաշինյանը կոչ անի, ասի եկեք հավաքվեք հրապարակում միտինգ անենք, քանի հոգի կգա։ Քանի հոգի։ Բայց մինչ այսօր իշխանությունը անում են լիքը բաներ, հողում անելով այդ 70%-ին, ասում են։ Դե բնական է, իրանց ձեռքը։ Մանդատ է տվել, ինձ ասել է, չէ՞, ես ասել եմ աշխատավարձը բարձրացնելու եմ Պաշտոնյաներին, ժողովուրդ ինձ քվեարկել է, ես պարգև ավճար եմ տալիս։ Դե բա ասում եք, հիմա այդ նույն ժողովուրդը իրան շատ հարցեր ունի տալու, եւ ինքը խուսափում է այդ հարցերից։ Հասկանում եք, գրված պայմանավորված հարցերը մի բան է, երբ որ իրական հարցեր է տալի, այլ բան է, երբ որ իր խոստումները ոչ թե ասենք 7 տարվա, 8 տարվա, այլ 1 տարվա, 2 տարվա, նույնիսկ դնեն սեղանին, պրավալը, մեծ պրավալ։ Ինքը մի բան կան, եթե ինքը իրոք հայրենասեր է, ունի հայրենասիրական թեկուս քիչ մղումներ, հա, իր մեջ, կամ շատ գուցե, չգիտեմ, ինքը օր առաջ պետք է ելեմ կրկնում, ներողություն խնդրի բոլորից, ասի որ ինքը արդար մղումներով փորձել է իրոք փրկել, զարգացնել, հզորացնել մեր երկիրը, շնորհակալ է, որ այդքան մարդ իր հետևից հավատացել և գնացել է, բայց ցավոք ինքը չի կարողացել այդ խնդիրները լուծել, և ինքը գոնե, հասկանում եք, նորմալ և ադեկվատ ձևով կփորձի հանձնել իշխանությունը նոր քաղաքական ուժերին, ովքեր ձայն կստանան խորհրդարանում արդեն նոր իրողությունների պայմաններում, որտեղ ինչ եք կարծում, հիմա Հայաստանի քաղաքական իրողությունները նույնն են ինչ 2018 թվականին, եւ մեր հասարակության մտածելակերպը նույնն է ինչ 18-ին, ոչ, 18-ին մարդիկ ուզում էին փոփոխություն, իրանք չեն ընտրել Նիկոլ Փաշինյանին, իրանք գնացել են փոփոխության համար, հիմա էլ իրանք գնալու են փոփոխության համար, որովհետև եթե այն ժամանակ 2 տարի իրանք կերակրվում էին հեքիաթներով եւ սուտ, հա, խոստումներով, այսօր լիմիտը սպառվել է։ Բայց փոփոխություններ, պարոն Բաբան, տեսեք, լավ, Նիկոլ Փաշինյան գնացել է, եկել է մի հատ նոր իշխանություն, փառը որ մարդ, որը շատ լավ անցյալ ունի, շատ լավ ներկա ունի, մտածում է երկրի մասին, հարաբերությունները փչացած տարբեր երկրների հետ, տնտեսությունում բացարձակ ներդրում չկա, կան նկարված թվեր, որոնց շատերս չենք վստահում, հիմա ով գա, որ կարողանա դուրս անի վիճակից։ Այսօր ցավոք սրտի մենք եկել ենք էլի մի հանգրվանի, որ Նիկոլ Փաշինյանից բացի ով էլ գա, շատ ավելի լավ է լինելու, գիտեք ինչի, որովհետև այդ ով որ գալու է, այո, ես դրա համար ասացի ցավոք, ցավոք, բայց հիմա իրոք այդ վիճակն է, ասեմ ինչի, որովհետև ինքը արդեն, հասկանում եք, մնացել է իր խոստումների բերի տակ, ինքը արդեն հասել է փչացնել հարաբերությունները շատ շատ ուղություններում, այդ թվում երկրի ներսում, հա, այս պարակտման եւ այլ բաները, ինքը առաջնորդվում է այդ ատելության, այդ բանի, հա, մերոնքի ձերոնքի, ինչ որ հեղափոխություն եւ այլ եւ այլ, ուրեմն այս ամեն ինչը պետք է գա մի մարդ, որ այս ամեն ինչը թարգի, ասի Ժորժ ջան, վերջ, այդ հեքիաթները, հեղափոխություն, հակահեղափոխություն, մի հատ հանեք ձեր ուղեղներից, գնացեք ձեր գործով զբաղվեք, ես ձեզ աշխատանք եմ տալիս, ներդրումներ եմ բերում ու խաղաղություն եմ ապահովում, մնացածը դուք գիտեք, արդեն գնացեք ապրեք, բոլորին էլ հնարավորություններ եմ տալիս, եւ եթե այդ եկածող մարդը դա չարեց, բնական է, որ նա էլ է շուտ շատ արագ գնալու, որովհետեւ մեր հասարակությունը եկել է, էլ եմ ասում, մի հատ կրիտիկական պահի է ասել, այդ որ ասում են բանը, հա, կրիտիկական զանգված, կրիտիկական կետ, մենք եկել ենք այդտեղ ենք հասել, այսօր մեզ հարցեր են տալու, ով որ եկավ պաշտոնի կամ իշխանության, հարցեր են տալու, ինչ է կոնկրետ առաջարկում անել, եւ նայելու են այդ մարդը արեց դա թե չարեց, հիմա պատկերացրեք 4 տարի դու նստես մենակ հեքիաթ պատմես, ըստ բան տնտեսությունը ի որքան էլ ծանր է, լավ, կարող է գալ մի, չգիտեմ, խելացի մարդ դար եւ լուծել այդ խնդիրները ջանքերով, բայց մենք ունենք նաեւ այլ խնդիրներ, որոնք ուզում եմ գանք վերջին ամփոփենք, խոսքը Ղարաբաղյան հարցն է, մեր ղեկավարությանը անընդհատ ասում են, որ արդեն Ադրբեջանն է ասում, ճիշտ խոսի քո հանրության հետ, Ռուսաստանն է ակնարկներ անում, որ ասա թե ինչի շուրջ ենք մենք դուք բանակցում, ու մենք տեսնում ենք, որ կարծես մի անդառնալի բանի առաջ են կանգնել, փուլային տարբերակներ, որը մերժվել էր 90-ականների վերջին եւ հիմա արդեն նորից փաստորեն ասպարեզը գալիս, ինչ եք կարծում, Ղարաբաղյան հարցում Փաշինյանը, որ հասում էր, չեն բանակցում, չեն բանակցում, այն նախկիններն էին բանակցում, հող տալիս, հիմա ինչ է անում, 15 ժամ ինչ են քննարկում, շատ լավ ասացի, ես էի ուզում ասել, իրենք ասում են մենք կոնսուլտացիաներ ենք անում, 15 ժամ, չգիտեմ, 10 ժամ կոնսուլտացիան, որն է Փաշինյանի իշխանությունը, գիտեք, մի հետաքրքիր, շատ հետաքրքիր պոլիտիկա, քաղաքականություն ունի, ինքը ինչ է անում, վերնագրեր է փոխում, անվանումներ,
Նայեք, բանակցություն, կոնսուլտացիա, չգիտեմ, ինքը փոխում է անունները։ Հիմա կասի դե դա բանակցություն չի, դա կոնսուլտացիա, բայց ինքը բանակցում է։ Հասկանում եք, եւ այլ եւ դա փուլային չի։ Բայց ինչ որ պահերի, ինչ որ sense մեթոդաբանությունա, որտեղ ժամանակների մեջ է պետք է տեղակայենք մեր բաները եւ այլ, այսինքն ինքը ինչ է անում, ինքը բառը խաղով, մանիպուլյացիաներով ֆիքսումա, որ բառը ունի հասարակության մոտ բացասական, ուրեմն պատկերացում, փուլային, ահա փուլայինը միանգամից հիշում են Լևոն Տեր-Պետրոսյանին, հիշում են ես, հիշում են, եկեք այդ բառը հրաժարվենք, ժողովուրդ ջան, ու հնարավոր է, եւ ինքը արդեն ներքին հանգատվելը, բայց իհարկե, չէ, բայց ուրիշ բան չկա այդտեղ, եթե Լավրովը ոչ առաջին անգամ ֆիքսում է, որ պետք է լինի այսպես կոչված, հա, Ղարաբաղի համայնքի ընտրված ներկայացուցիչ, եւ դա տեղի է ունենում, եւ հերիք չի, որ դա տեղի է ունենում, ուրեմն մեջլիսից այդ մարդուն ուղարկում են ԵԽԽՎ որպես ներկայացուցիչ, եւ հերիք չի, որ դա տեղի է ունենում Հայաստանի ղեկավարությունը եւ ԱԳՆ-ն որևէ նոտա չի հղում, հա, դա կանխելու համար ԵԽԽՎ-ի սեկրետարիատ, որ դա կխաթարի բանակցությունների բնականոն ընթացքին, եւ որ այսպիսի իբր թե գոյություն չունեցող, հա, այդ կառույցի ղեկավար անդամին կամ ներկայացուցիչին դուք ուղարկում եք ԵԽԽՎ-ը, որ Ստրասբուրգում մեր դեմ խոսա, դուք խաթարում եք բանակցությունների բան, այսինքն մեր պետությունը նույնիսկ դա չարեց։ Այսինքն պատգամավորը իր ասում էր, որ մենք դեմ չենք, որ ինքը գա բանակցային սեղանին նստի։ Այսինքն ի՞նչ է ստացվում, որ Լավրովի ասացները հիմա ոնց ուզում են, ինչ ուզում են անեն, իրենք չեն կարող շրջանցել, իրենք կարող են ընդամենը ջայլամային քաղաքականություն վարել, պահկվել, ասել մենք ոչ լսել ենք, ոչ տեսել ենք։ Ու ասում են մեզ Ռուսաստանը, մեզ Լավրովը խփեց։ Ինչով խփեց։ Լավրովը ասում է այն, ինչը որ ինքը ասում է։ Եթե ինքը սուտ է ասում, հա, սենց վերցնենք, սուտ է ասում, տենց բան չկա։ Ուրեմն եթե դուք վայելում եք ձեր ժողովրդի 70-80% լեգիտիմությունը, հզոր առաջնորդ ունեք, որը ամբողջ աշխարհը պետք է իրենց օրինակ վերցնի, հա, վերկացեք բասին, դու սուտ ես խոսում։ Մենք փաստի առաջ ենք Ղարաբաղյան խնդրում, ինչու օրինակ մենք ասում ենք, որ Փաշինյանին ձեն հանեք, արձագանքեք, չի կարող ասել, որտեղ ինքը ամեն ինչ ինչ որ ասեց, իրան հարց են տալու եւ ասելու են, որ չհասկացանք, այս ամեն ինչ ուրեմն դու չգիտես, որ սենց է, դու ուրիշ բան ես խոսում, այսինքն ինքը պետք է կարողանա դա ասի։ Եվ ոնց եք պատկերացնում, Փաշինյանը երբ որ, չգիտեմ, էլի մի հատ անիմաստ հարցի շուրջ կարող է լայվ մտնել եւ իր կարծիքները կիսել, այսպես ասած, բայց երկրի թիվ 1 հարցը, Արցախյան հարցի շուրջ նման հայտարարություն անելուց հետո Զորաբ Մնացականյանի կմկմալով պատասխանների վրա ենք հույսը դնում։ Պարչուր ինքը պետք է խոսար։ Բաբան, կարճ, ելքվորն է իրավիճակը։ Իշխանապողություն եւ նոր ազգային ժողովի ընտրություններ։ Պետք է ժողովուրդը ընտրի նոր ազգային ժողով, եթե Փաշինյանը, կրկնում եմ, ունի հայրենասիրություն եւ իրավիճակից թեկուս մի 2% չի կտրվե, ուրեմն պետք է իր իշխանությունից ինքը հրաժարվի։ Ինքը ասի, ժողովուրդ ջան, ես չկարողացա, ներողություն խնդրի, եւ ասի, իմ էտապում, իմ ժամանակահատվածում ես դա չկարողացա։ Դե եթե կտրվել է, մենք հիմա շարժվում ենք հենց այդ էտապի մեջ, որը կտրվել է, ու process-ները գնում են նրան, որ մենք ունենալու ենք քաոսային վիճակ երկրում, որ մարդիկ դժգոհությունից վաղը դուրս են գալու փողոց, մարդիկ պահանջելու են իր հրաժարականը, մտեք իր Facebook-յան աճում կարդացեք, ինչեր են մարդիկ գրում։ Այն ժամանակ, երբ որ fake-երն էին գրում, հա, ինչ որ բաներ, հիմա ժիվոր մարդիկ, այսինքն կոնկրետ մարդիկ ինչ ասես գրում են, փողոցում տեսնում են ինչ ասես ասում են։ Բայց դիտում ես ասեն, իրանց են ասում, որտեվ իրանք են պատասխանատու։ Այդ որ իրանք ասում են, ամբողջ ժողովուրդը մեր կողքին է, ուր այդ ձեր ամբողջ ժողովուրդը։ Դուք մնացել եք ում հույսին։ Ես արդեն ասացի, հիմնականում ասենք ինչ է կատարվում, ում հույսին։ Ասեն 2018 թվականի արդյունքների թվերի բան, այսինքն չկա տակի մարդը, բայց կա թվերը, որոնք ԿՀ-ում հրապարակված են։ Ընդհանրապես, սա ֆեյքապետություն է, ֆեյքապետություն։ Ուզում եք ձեզ մի բան ասեմ, եթե Փաշինյանի fake-երը, հա, այդ իշխանական fake-երը 2 օր չգրեն, 2 օր։ Իրական պատկերը սոցիալական ցանցերում արդեն երևալու է, մի վարկյան։ Որովհետև մարդ չի մնացել արդեն, որ այն սրտանց, որ դոշեր տալի է, գրմեր դուխով, մարդ չի մնացել։ Իսկ եթե ինչ որ մարդիկ էլ կան, դրանք վճարովի, պատվիրովի, չգիտեմ ինչովի մարդիկ են, այսինքն նրանք օթիս չեն անում դա։ Հասկանում եք, գիշերը 3-ին, 4-ին
Այդ որ մի պարապ մարդը պտի նստի հայ հոյանքներ գրի Նիկոլի Խաթեր։ Մտից կարակ բացատրեք։ Պարչոր ֆեյքերն են գրում։ Իսկ եթե ֆեյքերն են գրում, այդ ֆեյքերը ուղակի են տենց բաներ գրում։ Մի խոսքով եզրափակելով էլի եմ կրկնում, երկը դա Փաշինյանի հրաժարականն է, նոր ազգային ժողովի ընտրություններն են, քանի որ Հայաստանում նոր քաղաքական իրավիճակ է ստեղծվել եւս իրավիճակի հետ արդեն համահունչ չի այն ինչ որ ինքը խոսում։ Շնորհակալ եմ հարցազրույցին։ Հեսել եմ շնորհակալ։